Երեք տարի դիմումը քննելուց հետո Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը վարույթ ընդունելով Հայաստանի 14 քաղաքացիների գործը հարցեր է ուղղել կառավարությանը։ Եվրոպական դատարան դիմաց այս քաղաքացիների, ինչպես նաև ևս 46 քաղաքացիների անունները տարիներ առաջ հայտնվել էին իրավունք թերթի գլխավոր խմբագիր Հովհաննես Գալաջանի սահմանած սև ցուցակում, այն անվանելով ազգի և պետության սև ցուցակ։ Գալաջանը իր հոդվածը վերնագրել էր այսպես. Նրանք սպասարկում են միջազգային համասեռամոլ լոբինգի շահերը և հանրությանը կոչ արել զրո անհանդուրժողականություն ցուցաբերել իր սև ցուցակում տեղ գտած 60 քաղաքացիների նկատմամբ։ Ցուցակում ներառված է նաև մեր այսօրվա հյուրը, զրուցելու ենք Նվարդ Մարգարյանի հետ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Նախ կխնդրեի այս պատմությանը անծանոթ մարդկանց, քանի որ 3-4 տարի առաջվա պատմություն է սա արդեն, մի փոքր լուսաբանեիք, թե ինչպես ծագեց այս խնդիրը և ինչպես դուք հայտնվեցիք իրավունք թերթի խմբագրի սև ցուցակում։ 2014 թվականին, երբ որ Եվրատեսին էր հերթական անգամ, Ավստրիայից ներկայացվել էր երգիչ Կոնչիտա Վյուրստը, որի նկատմամբ շատ բացասական, անհանդուրժողական և խտրական վերաբերմունք կար Հայաստանում, որը թե քաղաքացիների շրջանում էր և թե մրցույթը ներկայացնող միջազգային ժյուրիի մեջ, մասնավորապես Ինգա և Անուշ Արչակյանները իրենց հարցազրույցներից մեկում ասել են, Ազատության ստուդիայում մինչև Ազատության Facebook-յան ասուլիսը հարցազրույցի ժամանակ ասել էին, որ նրանք զզվում են այնպես Կոնչիտա Վյուրստից, ինչպես զզվում են հոգեկան առողջության խնդիրներ ունեցող անձանցից։ Եվ դրա հաջորդ օրը Ազատությունը կազմակերպել էր Facebook-յան ասուլիս նրանց հետ, և մարդիկ, ովքեր որ փորձել էին այլախոհ հարցեր գրել, ովքեր փորձել էին նրանց տեսանկյունը իմանալ ընդհանրապես ԼԳԲՏ անձանց մասին, նրանք հայտնվել էին Հովհաննես Գալաջանի սև ցուցակում, որովհետև նա կարծում էր, թե այս մարդիկ, երբ որ հարցեր են տալիս Ինգային և Անուշին, նրանք հալածանքի և պարսավանքի էին ենթարկում։ Եվ նա հրապարակեց այդ բազմաչարչար հոդվածը, որտեղ կոչ էր անում հանրությանը ցուցաբերել զրո հանդուրժողականություն այս անձանց նկատմամբ, գործատուներին կոչ էր անում, որպեսզի նրանցից և ոչ մեկին չընդունեն աշխատանքի, եթե նրանք աշխատում են ինչ-որ պետական հիմնարկում, ապա ազատեն նրանց աշխատանքից, ինչպես նաև ցանկացած մարդու, որ խուսափեն շփվել այս մարդկանց հետ։ Եվ հոդվածում ներառված էին մեր 60 անձանց Facebook-յան հիպերհղումները, որտեղ յուրաքանչյուր մարդ կարող էր մտնել և հասկանալ, թե ովքեր են նրանք ազգի թշնամիները։ Հիմա ինչպես անդրադարձավ ձեր կոնկրետ ձեզ վրա այս երևույթը, այս 4 տարվա ընթացքում ինչ-որ բան փոխվեց ձեր կյանքում, դուք զգացիք, որ ինչ-որ սև ցուցակում եք հայտնվել և ինչ-որ խնդիրների բախվել եք այս ընթացքում։ Դե իրականում շատ տհաճ է սև ցուցակում լինելը, միայն նրա համար, որ դու այլախոհ ես, որովհետև ես հավատում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը ընտրել է ժողովրդավար և իրավական պետության ճանապարհը, որտեղ որ պետք է ցուցակագրումները ցանկացած տեսակի մարդկանց տեղավորել է սև ցուցակներում, արգելված լինի, որտեղ դա չի բխում ժողովրդավարության և ընդհանրապես մեր պետության շահերից։ Մյուս կողմից, այո, երբ որ մարդիկ սկսում են սենց շատ հարցական նայել, տեսնես է դու ինչ ես արել, որ այդ սև ցուցակում ես, որտեղ այդ հոդվածը բավականին շատ էր տարածվել ընդհանրապես, էլի համացանցում, և ասենք ընկերները, ծանոթները հարցնում էին, էս ինչ սև ցուցակ է, էլի դու ինչ կապ ունես, էստեղ ինչ գործ ունես։ Բայց ոչ պետական սև ցուցակ է, ինչ որ մի անձի սև ցուցակ է, որը կարող է յուրաքանչյուր մարդ վեր կենալ և իր սև ցուցակը կազմել, կարելի այդպես ազդվել այդ հարցակից։ Դա հրապարակված էր թերթում, լրատվամիջոցում, որը որ բավականին մեծ պետական աջակցություն էր վայելում։ Եվ կարելի է այստեղ արդեն։ Այսինքն դուք այստեղ նաև տեսնում եք պետական այսպես, հա, ներգրավվածությունը, պետության ներգրավվածությունը։ Իհարկե, օրինակ, եթե նայենք Սերժ Սարգսյանի օրինակով, հա, Սերժ Սարգսյանը հայտնի է իր հանդուրժողականության կոչերը տարածելու հայտարարություններով, և Սերժ Սարգսյանը այն մարդկանցից մեկն էր, որ երբ որ Օրլանդոյում գեյ ակումբը պայթեցրեցին, նա ցավակցական նամակ հղեց Ամերիկայի կառավարությանը և ասեց, որ այո, մեր բոլորի պարտքն է պայքարել ատելության և ցանկացած տեսակի անհանդուրժողականության դեմ, բայց երբ որ տեղափոխում ենք Հայաստան, մեր իրականություն, նույն Սերժ Սարգսյանը առաջին Ադյանի դատարանի վճռի կայացումից 5 օր առաջ մեդալներ շնորեց իրավունք թերթի խմբագրակազմին, ինչպես նաև նրանց խորհրդի նախագահ
հանրապետական խմբակցության պատգամավոր Հայկ Բաբուխանյանի նրանց մեծ ավանդի համար Հայաստանի Հանրապետությունում։ Իսկ մեծ ավանդը որն է? Հովհաննես Գալաջյանը եւ Հայկ Բաբուխանյանը իրենք պարբերաբար անհանդուրժ հողականության կոչեր են անում ցանկացած այն մարդու նկատմամբ, ով տարբերվում է իրանցից եւ ով այլ կերպ է մտածում եւ արդյոք դա է նրանց ավանդը, որը նրա համար նրանք պարգեւատրում ստացան։ Եվ մենք գտնում ենք, որ այո, այս երկու իրադարձությունը իրար հետ շատ կապված էին, երբ որ մեդալ է տալիս ինչ որ մեկին, այնուհետեւ դատարանը մերժում է հայցը։ Ես ընթերցեմ, հա, մեկ հատված եվրոպական դատարանը մասնավորապես Հայաստանի կառավարությանը հարցրել է, թե արդյոք խախտվել են դիմումատուների անձնական կյանքի իրավունքը, որը ամրագրված է եվրոպական կոնվենցիայի 8-րդ հոդվածում, արդյոք դիմումատուները ենթարկվել են խտրական վերաբերմունքի, ամրագրված կոնվենցիայի 14-րդ հոդվածով, եւ երրորդ հարցը, արդյոք կառավարությունը ունեցել է բաց թողում այս անձանց իրավունքների եւ ազատությունների սահմանափակման հարցում, ինչպես որ արձանագրված է կոնվենցիայի 17-րդ հատվածում։ Դուք ձեր պատասխանները ունեք, մինչև տեսնենք, թե ինչ է պատասխանելու կառավարությունը։ Երբ որ խոսում ենք անձնական կյանքի մասին, այո, սահմանափակվել է մարդկանց իրավունքները եւ նրանք տարբեր ոլորտներում, մեզանից 14 հայցվորներից յուրաքանչյուրը ինչ որ ոլորտում խտրականության ենթարկվել է։ Ես այստեղ կուզեմ մասնավորապես ելնել Վարդանի օրինակը հայցվորներից, Վարդան Համբարձումյանը, ով ուներ բարձրագույն բժշկական կրթություն Հայաստանում եւ նա ոչ մի կերպ չկարողացավ աշխատանք գտնել այստեղ ու ստիպված եղավ նա հեռանալ երկրից։ Հիմա սովորում է ուսանում է Օքսֆորդի համալսարանում եւ նաեւ այնտեղ աշխատում է։ Այսինքն մենք կադրեր ենք կորցնում։ Այո, դա շատ մեծ հարված էր, այո, մեր պետությանը, որովհետեւ բարձրագույն կրթությամբ շատ գիտակից քաղաքացիներ ստիպված եղան երկրից հեռանալ, որպեսզի կարողանան ինքնադրսևորվեն եւ ինքնահարտարեն այնպես ինչպես են, որ իրանք կան եւ այնպես ինչպես մտածում են ավելի ազատ պայմաններում։ Մյուս կողմից այստեղ շատ հստակ խտրականություն կար, որովհետև մարդիկ ընտրվել եւ ցուցակագրվել էին ոչ միայն իրենց հարցերի համար, այլ նաեւ ըստ ասոցիացիայի, ովքեր որ պարբերաբար զբաղվում են, ովքեր քաղաքացիական դիրքորոշում ունեն որոշակի հարցերի շուրջ։ Այդ ցուցակում ներգրավված անձանցից շատերը նաեւ ԼԳԲՏ ակտիվիզմի մեջ են ներառված են կանանց իրավունքների պայքարի մեջ, նաեւ կային այնտեղ բնապահպանական շարժման ակտիվիստներ եւ այլն։ Այսինքն սա քաղաքացիական հանրությանը նաեւ ինչ որտեղ ճնշելու փորձ է ըստ ձեզ։ Կարող է լինել։ Հիմա միեդի այս իհարկե դեռ որոշում վճիր չկա, բայց այս ընթացքը արդեն որ կա, ինչ կփոխի ըստ ձեզ։ Կարող է ինչ-որ բան փոխել, որովհետեւ ինչու եմ ես ասում, մենք ունենք նաեւ բազմաթիվ վճիրներ միեդի, որոնք անկատար են մնում հետո։ Ինչ կտա սա ձեզ։ Մենք իրականում շատ ցավալի է մեզ համար, որ մենք հասել ենք եվրոպական դատարան, որովհետև մեր համար շատ կարևոր կլիներ, որ արդարադատությունը վերականգնվեր հենց մեր ներպետական անձաններում, մեր պետության շրջանակներում։ Ու կարծում ենք, որ նման փուլում կարող է զսպիչ եւ որոշակի տեսակի կանխարգելիչ նշանակություն ունենալ։ Հաջորդ նախադեպ չլինի այս։ Նախադեպ չլինեն, որովհետեւ ամեն ինչ չէ, որ խոսքի ազատությունն է։ Եվ ապելության խոսքը երբեք չպետք է մեկնաբանվի որպես խոսքի ազատություն։ Դա կարող է նվազեցնել ինչ որ մակարդակով եւ պատասխանատվության ենթարկեցնել մարդկանց, ովքեր որ ապելության խոսքի տարածողներն են։ Ինչպես նաեւ հուսով ենք, որ մի օր կլինի, որ մենք կունենանք խտրականության դեմ համապարփակ եւ համընդգրկուն օրենսդրություն, որը եւս կանխարգելիչ նշանակություն կունենա եւ մարդը չի ենթարկվի համահավասար պայմաններում խտրականության ներկրում։ Տեսեք, գուցե շատ կոպիտ է հնչում հարցը, բայց այստեղ էլ ասում են, այ դուք ձեր խոսքի ազատ իրավունք ունեք, մենք էլ մեր ազատ խոսքի իրավունք ունենք։ Այստեղ դուք չեք տեսնում, որ ձեր ազատ խոսքը հակադրվում է նրանց ազատ խոսքին, ասում են, դա ձեր մոտեցումն է, բայց մենք էլ մեր մոտեցումն ենք, ինչու եք զսպում մեզ։ Բայց ազատ խոսքը երբեք չի նշանակում ապելության, քարոշչություն։ Երբ որ ես ասում եմ, վեր կենանք, գնանք ինչ որ մեկի գլուխը ճարտենք, դա երբևիցե, որովհետև նա ինչ որ մի հատկանի շորթ է տարբերվում, այո, դա արդեն ապելության կոչ, բռնության կոչ է, եւ դա երբևիցե չի կարելի մեկնաբանել որպես խոսքի ազատություն։ Խոսքի ազատությունը այն չի, որ ում գլխին ինչ փչի, երբ ուզի ասի։ Խոսքի ազատությունը դա պատասխանատվություն է քո ասած խոսքի նկատմամբ։ Եվ մեր զրույցի վերջում մի անդրադարձ կուզեի անեինք մի քանի ամիս առաջ, ավելի ճիշտ արդեն նախորդ տարի Ոսկե ծիրանում, հիշում եք ինչ միջադեպ տեղի ունեցավ, սա արդեն խոսում է այն մասին, խոսքս այն ֆիլմի մասին էր, որը համասեռության թեմային էր առաջադառնում եւ
հենց փառատոնի նախաշեմին այդ ֆիլմը հանվեց ցուցակից, հետո իհարկե ինչ որ բացատրություններ դրան տրվեցին, բայց եւ այնպես երևույթ թվում է երևույթ, որ համասեռամոլներին առնչվող ֆիլմը, նույն հասարակականների ներողություն, առնչվող ֆիլմը չցուցադրվեց փառատոնի շրջանակներում։ Սա մեզ մոտ մենտալիտետի խնդիր է նաեւ։ Այ ինչպես է, եթե լինի անգամ մի էդի որոշում, եթե անգամ լինի պետական համակարգում չինովնիկների այսպես ավելի բարյացակամ վերաբերմունք հասարակական շերտի հետ, հա, այդ հասարակության մեջ ինչպես եք փորձելու այդ խնդիրը դուք լուծումը ինչպես եք տեսնում։ Լուծումը մենք տեսնում ենք իրազեկվածության բարձրացմամբ եւ վերաբերմունքի փոփոխությամբ։ Իրազեկվածության բարձրացումը, որ այո, հետերոսեքսուալությունը միակ նորմալը չէ, գոյություն ունեն նաև այլ մարդիկ, ովքեր այլ սեռական կողմնորոշում ունեն, և նրանք ևս քաղաքացիներ են, օժտված են նույն իրավունքներով և պարտականություններով, ինչպես ցանկացած ՀՀ քաղաքացի։ Եվ այստեղ նաև շատ կարևոր է պետական մակարդակի հետ աշխատանքը, որը իր նմանատիպ որոշումներով և նմանատիպ քայլերով կարծես թե ամրապնդում է այն անպատժելիության մթնոլորտը, որը որ գոյություն ունի, այսինքն ինչ ուզես կարելի անել ԼԳԲՏ անձանց հետ, միևնույն է պատասխանատվություն չի լինի։ Այո, այն մարդիկ, ովքեր ոտնահարում են ինչ որ անձի կապ չունի արդեն իրավունքները, պետք է պատասխանատվության կանչեն, և դա այո պետք է ունենա կանխարգելիչ նշանակություն, որ այդ հանցագործությունները և նման խտրական դրսևորումները չկրկնվեն ապագայում, որովհետև մեզանից յուրաքանչյուրը կյանքի ցանկացած փուլում կարող է ինչ-որ մեկի թիրախում հայտնվել, կարող է ինքն էլ խտրականության ենթարկվել, որովհետև ինչ-ինչ հատկանիշներով տարբերվում է։ Մենք ինքներս մեր մասին մտածելով պետք է կանխարգել ենք ցանկացած նման տեսակի շատ խիստ արտահայտված ռադիկալ բացասական վերաբերմունք ինչ որ խմբի նկատմամբ, եւ ի վերջո ցեղասպանությունը հենց այդ ռադիկալ մենտալիտետի արդյունքն էր, չէ՞, 15 թվականին։ Շատ շնորհակալ եմ զրույցի համար, ես հիշեցնեմ զրուցում էի Նվարդ Մարգարյանի հետ։